1722-1774 թվականներին ռուս-թուրքական պատերազմում տարած հաղթանակից հետո ռուսիո կայսրությանը պետք էր, որ իր հարավային սահմանները բնակեցված լինեին վստահելի ազգով։ Ամենավստահելին, ավելին ինքնամոռաց սիրահարված ռուսներին, բնականաբար հայերն էին։ Նրանց էլ Եկատերինա II-ը որոշեց Ղրիմից տեղափոխել Դոնի ափերը։ Այսպիսով կայսրուհին միաժամանակ երկու նապաստակ խփեց, ամրացրեց իր երկրի հարավային սահմանները և թուլացրեց Ղրիմի խանության տնտեսական ներուժը։ Իհարկե ոչ ոք չհարցրեց հայերի կարծիքը։ Նրանք ծովափին թողեցին իրենց բերի հողերը, անշարժ և շարժական գույքը և հլու հնազանդ տեղափոխվեցին Դափաստան, այնտեղ, ուր կարգադրել էին ռուսները, և ամեն ինչ սկսեցին զրոյից։ Տարօրինակ զուգադիպությամբ Միքայելն Ալբանդյանը ծնվել է Դոնի շրջանում վերաբնակեցված հայրին ինքնավարություն և հարկային արտոնություններ տալու մասին Եկատերինա II-ի հրամանի օրվանից ճիշտ 50 տարի անց։ Հրամանը կայսրուհին արձակել է 1779-ի նոյեմբերի 14-ին, Միքայելը ծնվել է 1829-ի նույն օրը։ Նրա պապը, Գրիգորը, Ղրիմից տեղահանված և նոր Նախիջևան հասած հայերի մեջ էր։ Հայրը, Գրիգորի որդին, առաջին մանչուկներից էր, որ լույս աշխարհ եկավ այս նոր բնակավայրում։ Նալբանդյանները տոհմիկ դարբիններ էին, նրանց ապու պապերը ավանդաբար եղել էին Ղրիմի խաների դարբնոցների պատասխանատուները։ Միքայելի հայրը, Ղազարը, ինքն իրեն կոչել է Ղազար Դեմիրճյան, որ նույն է թե Նալբանդյան, այսինքն դարբին պայտագործ, և երբ որպես ժառանգություն ստացավ դարբնոցը և համապատասխան գործիքները, միանշանակ համոզված էր, որ այս արհեստը փոխանցվելու է սերնդե սերունդ, և Նալբանդյան տոհմը աշխարհի պատմության մեջ մնալու է որպես ընտիր դարբին վարպետների տոհմ։ Միքայելը դեռ չէր ծնվել, անգամ Ղազարն ամուսնացած էլ չէր։ Նրա որոշումը չկատարվեց, քանի որ ժամանակ անց կյանքը ստիպեց զբաղվել Կուպրի առևտրով։ Բայց դեռ որ հմուտ դարբին էր, և մի գեղեցիկ օր տեսավ վարպետ Պետրոս Գյումուշյանի աղջկան։ Ղազարը սրտում զգաց մի աննկարագրելի շոկ, ջերմություն, ավելին, քան ուներ դարբնոցի քուրան կամ պայտ դարձող շիկացած մետաղը։ Նա այդ աղջկա մեջ տեսավ իր հոգու տիրուհուն։ Մինչև հիմա Ղազարն ուրիշների համար երջանկություն բերող պայտեր էր սարքում։ Հիմա ժամանակն էր, որ ինքը կրի իր երջանկությունը։ Եվ օրիորդ Գյումուշյանը, ում անունը տիրուհի էր, հենց նա էր, ով կարող էր դառնալ իր տիրուհին։ Ինքն էլ բնականաբար նրա տերը։ Ամուսնացան և երջանիկ էին։ Դա 1814 թվականն էր։ 3 տարի անց երջանկությունը լքեց Նալբանդյանների տունը։ Տիրուհին մեռավ, ամուսնու խնամքին թողնելով 3-ամյա որդուն, Գրիգորին։ 1 տարի անց Ղազարը էլ չդիմացավ և որոշեց մեկ անգամ էլ փորձել բախտը, գեղեցկացնել իր կյանքը կնոջ ներկայությամբ, և ամուսնացավ գեղեցիկ Չևելեկյանի հետ։ Կյանքն իսկապես գեղեցկացավ, ծնվեցին երկու տղաները՝ Լուսեղենը և Հակոբը, բայց 2 տարի անց գեղեցիկը շատ տգեղ բան արեց, մեռավ, նորից կրկին և վերստին միայնակ թողնելով Ղազարին։ 4 տղամարդ և ոչ մեկ կին, այսպիսի ընտանիքը ինչի նման է, Ղազարը բարկացած էր իր բախտի վրա։ Նրա տան մուտքին ամրացված պայտը շրջվել էր 180 աստիճանով, ձախորդությունը կրնկակող հետևում էր խեղճ դարբնին, և շուտով նա որոշեց ևս մեկ անգամ ամուսնանալ։ 3 մանկահասակ տղա ուներ, նրանց մայրական խնամք էր պետք, վերջապես ինքն էլ մարդ էր և իրեն կին էր պետք։ Այս անգամ ընտրեց Հանգուցյալ Մսերյանի այրուն, Աննային, մտածելով, որ Աստված ավելի բարեհաճ կլինի երկու այրիների միավորման դեպքում։ Սխալվեց, 10 ամիս անց ծննդաբերության ժամանակ Աննան ուղևորվեց իր վաղամեռիկ առաջին ամուսնու մոտ, իրենից 2-րդ ամուսնուն հիշատակ թողնելով նորածին աղջկան, Գայանե անունով։ Կին արմատից մինչև հոգու խորքը նեղացած և զայրացած Ղազարը որոշեց միայնակ ոտքի կանգնեցնել իր 4 երեխաներին, բայց շարունակում էր մտածել իրեն բաժին հասած ճակատագրի խաղերի մասին։ Գուցե ժամանակին նրա տատերից կամ պապերից մեկը ինչ-որ մեղք էր գործել,
հիմա այս մարդը վճարում էր դրա դիմաց, թե ուղղակի սխալ, ավելի ճիշտ ամբախտ կանայք էին հանդիպել նրան։ Լիարժեք ընտանիք, կին ունենալը ոչ միայն անհրաժեշտություն էր 4 երեխա ունեցող հոր համար, այլև դարձել էր ոնց որ մոլախաղի նման մի բան, լավ զարը կամ թուղթը երբեք չի բերելու։ Ղազարը կորցրել էր հանգիստը, երեխաների հոգսը, աշխատանքը, իր երիտասարդությունը, իսկ ինքը դեռ շատ երիտասարդ էր, նրան հանել էին հունից, բնականոն կյանքից։ Ոնց գցեց բռնեց, նորից եկավ այն հետևության, որ մեկ անգամ էլ պիտի պսակվի։ Նոր Նախիջևանը տակնու վրա արեց և գտավ իր նման ամբախտ հույսը կորցրած մեկին, անունը Մարիանն է, ազգանունը Չերչենյան, կարգավիճակը Այրի և 4 մանր զավակի տեր։ Թվաբանությունը պարզ էր, 8 երեխա, որոնց կերակրելու, հագցնելու, ուսման տալու հոգսը ընկնելու էր բնականաբար Ղազարի ուսերին։ Ղազարը պատրաստ էր դրան, Մարիանն է նրան երախտապարտ, իսկ եկեղեցին կտրականապես դեմ։ Հոգևորականները հավանության չէին արժանացնում Ղազարի ամուսնությունների քանակը, և 4-րդ անգամ փեսա դառնալ երազող ուստա Ղազարը իր առօրյա հոգսը թողած ընկավ թեմական առաջնորդների դռները, տղամարդու պես բացատրելով, թե ինչու է իրեն այդքան անհրաժեշտ կին բերել։ Բարձրաստիճան հոգևորականները զարմանալիորեն հասկացան նրան և արտոնեցին 4-րդ անգամ ամուսնանալ։ Ինչ կլիներ, եթե թույլտվություն չստացվեր և Ղազարն ու Մարիանն են չամուսնանային։ Չէին ծնվի ևս 4 փոքրիկները, 2 աղջիկ և 2 տղա։ Ցավոք, աղջիկներից մեկը, Շահզադեն, և որդիներից Գաբրիելը շատ վաղ մահացան, բայց ամենամեծ դժբախտությունը մեզ համար այն կլիներ, որ մենք չէինք ունենա մեծ մտավորական, գիտնական և հասարակական գործիչ, հրապարակախոս գրող Միքայել Նալբանդյան, և հայ միտքը մեծ բաց կարցանագրեր իր տարեգրության մեջ։ Այնպես որ, եթե փիլիսոփայորեն նայենք Ղազարի և Մարիաննեի կյանքի վայրի վերումներին, նրանց անձնական դժբախտություններին և երիտասարդ տարիներին գրած դժվարություններին, ապա կարելի կլինի եզրակացնել, որ այդ ամենը նրանք ճաշակեցին, որպեսզի Աստված նրանց պարգևեր այնպիսի զավակ, ում գործը, ավանդը և անունը հավերժ մնալու էր հայության պատմության մեջ։ Միքայել Նալբանդյանի ֆենոմենը երևի թե ապաշխարանք էր տանջված և երջանկության հետքը կորցրած ծնողների համար։ Միքայելը իր հետ աշխարհ բերեց երջանկություն, նա կարծես ընտանիքի թալիսմանն էր, և 33 տարի անց, երբ ձերբակալվեց և դրանից 4 տարի անց մեռավ, ծնողները խելագարվեցին։ Դա շատ դրամատիկ պատմություն է, որի մասին ավելի ուշ։ Եվ այսպես 1829 թվականի նոյեմբերի 14-ին Նոր Նախիջևանի 31-րդ փողոցի թիվ 39 միահարկ Փայտաշեն տանը ծնվեց Միքայել Նալբանդյանը, մկրտվեց Սուրբ Թեոդորոս եկեղեցում։ Իմիջայլոց ծննդյան օրվա մասին արխիվային նյութերի կենսագրականների մեջ հանդիպեցի 2 տարբերակի՝ հոկտեմբերի 27-1830 թիվ և նոյեմբերի 2-1829 թիվ նոր տոմարով նոյեմբերի 14։ Բանն այն է, որ այն ժամանակ երեխաների ծննդյան գրանցումը կատարել են եկեղեցիները, շատ դեպքերում այդ մատյանները կորսված են։ Յուրաքանչյուր ընտանիք ինքն էլ է կատարել գրանցում իր տան ավետարանի կամ շարակնոցի տիտղոսաթերթին։ Երբեմն այն արվել է ուշացումով և հիշողությամբ, այլ ոչ թե փաստացի։ Նալբանդյանի դեպքում առկա տարակարծության պատճառն այն է, որ եկեղեցական մատյանում մի բան է նշված, իրենց տան Սուրբ գրքի էջին, ինչպես վկայել է ժամանակին Միքայելի քույրը Վարվարեն, այլ բան։ Ինչևէ, դա այդքան էլ էական չէ, կարևորը, որ Միքայելը ծնվել է և իր կարճատև կյանքի ընթացքին արել շատ մեծ գործ հայության համար։ Արել է ի հաշիվ իր առողջության և անձնական կյանքի, փոխարենը իր հայրենակիցների կողմից ենթարկվել հալածանքների, զրպարտության, ատելության։ Նրա մաքսիմում ծրագիրն էր լուսավորության, կրթության, աշխարհի զարգացումների մասին տեղեկատվության միջոցով փոխել ստրկամիտ, թրքամիտ և ռուսամիտ հայության իդեալը և հոգեկերտվածքը։ Նրան չընդունեցին, բացառությամբ մի քանի երևելի դեմքերի, հակառակը քարկոցեցին և թունավորեցին։ Նման դեպքերում ասում են, թե այսինչ մարդը իր ժամանակից շուտ է ծնվել։ Ոչ, Նալբանդյանը իր ժամանակին էր ծնվել, պարզապես հայությունն էր ժամանակից ետ մնացել։ Այն միջավայրը և մտայնությունը արժեքային այն համակարգ, որ կար հայության մեջ 19-րդ դարի 30-ական, 50-ականներին, ընդ որում ամենուրեք ոչ միայն Նոր Նախիջևանում նախնադարյան էր,
փտած եւ նեխած։ Կար աշխարհիկ եւ հոգեոր սուտ էլիտա, որին Միքայելի նման առողջ մտածող եւ տաղանդավոր մարդիկ միայն խոչընդոտ էին։ Նրանց պետք էր, որ հայությունը զանգվածաբար մնար տգետ, անուս, փակ, անազատ, չիմանար ինչ է կատարվում աշխարհում, որովհետեւ տգետներին կառավարելը հեշտ էր։ Տգետները իրենց աջ ձեռքն էին եւ միշտ են աջ ձեռք նման վերնախավերի համար, բայց միաժամանակ դրանք թիվ 1 վտանգն են ազգի համար։ Նալբանդյանը դա գիտեր եւ ըմբոստանում էր։ Նրա դիմաց այնպիսի պատ էր, որ մենակ կամ մի քանի համախոհներով հաղթահարել ուղակի անհնար էր։ Գրիչս պիտի կոտրեմ եւ ձգեմ։ Մյուս անգամ հայոց ազգի անունը տված ժամանակները եւս պիտի սիրտը սխառնվի եւ փսխելիքը զգա։ Ահա եղբայր այժմ իմ դրությունը եւ հուսահատության չափը։ Ափսոս ինձ, որ երևեցա հայերի մեջ, մի այլ ազգի մեջ երբեք այս վիճակում գտնվելու չէի ես, անտեր եւ անօգնական։ Երևան Շահազիզը, Նալբանդյանի կենսագիրը, այս տողերի առնչությամբ ասել է, թե իբր ռոպեի ազդեցության տակ են ասված։ Ռոպեի ազդեցության տակ, թե երկար վերլուծության արդյունքում միևնույն է, ասվել են, իսկ եթե ասվել են, ուրեմն ասելու պահանջը անգիտակցականի մեջ եղել է։ Նալբանդյանը համարձակ մարդ էր եւ ուներ արժանապատվության մեծ զգացում, ընդ որում դա թե ազգային եւ թե անձնական արժանապատվությունն էր, եւ միշտ այն պաշտպանեց։ Երբեք իրեն թույլ չտվեց ինչ որ մեկից կամ ինչ որ բանից վախենա։ Մի անգամ երեխա եղած ժամանակ դպրոցում հերթական ձանձրալի եւ տախտկալի դասին ուսուցչին ասել է. Եթե նոր բան ունիս սովորեցնելու, սովորեցրու, թե չէ ես քո սովորածրածը արդեն շատ ժամանակ է, որ գիտեմ։ Կամ երբ տիրացու եղած ժամանակ նոր Նախիջևանի եւ Բեսարաբիայի թեմի առաջնորդ Մաթեոս արքեպիսկոպոս Վեհապետյանի հետ գնում է Կարասու բազար քաղաքը, տեղի եկեղեցու քահանան նրան արհամարական վերաբերմունք է ցույց տալիս։ Միքայելը տանում բերում մի ապտակ է հասցնում նրան։ Ապտակի ձայնը եկեղեցու կամարների տակ հոյակապ արձագանք է տալիս։ Պատանեկական ըմբոստությունը եւ անարդարության նկատմամբ անհանդուրժողականությունը առավել գաղափարական երանգավորում են ստանում տարիներ անց։ Կյանքը նրան կոփում է։ Իր տեսակով Միքայելը լիդեր էր, բանիմաց առաջավարտիկ, մեծ կամքի դեր մարդ։ Երբ Մաթեոս արքեպիսկոպոսը նրան նշանակեց իր անձնական քարտուղարը եւ ծխականները տեսան, թե ինչ նպատակասլացությամբ է Միքայելը ամենաբարդ գործերն անգամ գլուխ բերում, նրա մասին ասացին. «Օ, անսեկրետար Նալբանդովը ամեն բան կրնա անել»։ Նա կարողանում էր ազդեցություն գործել մարդկանց վրա, անշուշտ նաև կանանց։ Մեզ ասել են 3 կանանց մասին հիշատակումներ, որոնց Միքայելը սիրել է շատ եւ նրանցից սիրվել փոխադարձաբար։ Եվ ուրիշ թեթև կանանց ինտերակցիաների եւ ֆլիրտերի մասին անկարևոր պատմություններ, որոնք այս հսկա գաղափարական անհատի, ազգային գործչի եւ գիտնականի մռայլ կյանքին երբեմն գույն են ավելացրել։ Ժամանակավոր, անցողիկ, շուտ խամրող, բայց ինչ որ գույն, միայն այդ պահի համար։ Նման կանայք կային, որպեսզի մեկ օրից կամ մեկ շաբաթից մոռացվեին եւ մոռանային։ Բայց չնայած վերուհիշյալ կանանց, Նալբանդյանը մենակ էր։ Նրա անձնական կյանքը չէր դասավորվել։ Չեմ կարծում, թե պատճառը առաջին սիրո կորուստն էր, որին քիչ հետո կանդրադառնա։ Ամենայն հավանականությամբ իր քաղաքացիական եւ ազգային կոչումն էր խանգարում նրան զբաղվել զուտ իրենով։ Նա նյութապես աղքատ էր, ոչ թե որովհետև չէր կարող հարուստ լինել։ Պարզապես իր կյանքի նպատակը դա չէր։ Նա գլոբալ եւ համազգային մտածողություն ունեցող մարդ էր եւ իր հայացքների, գործերի հզորության մեջ իր անձի մասին դողալն այնքան ճղճիմ եւ փոքր բան էր։ Եթե նա որոշեր, որ պետք է ապրի իր եւ միայն իր համար, հավատացեք, կհաջող էր։ Բայց մենք չենք ունենա Միքայել Նալբանդյան։ Այնպես որ պետք է խորապես երախտապարտ լինենք, որ նա ընտրեց մեզ եւ գործեց մեզ համար ի հաշիվ իր անձնական բարօրության։ Իսկ ինչ արեց մեզ համար։ Թարմ եւ նոր շունչ փչեց, հոգնած եւ վտանգավորության աստիճան ասիականացած մեր էության մեջ։ Ինչպես մի անգամ Աստված իր մեջ էր փչել կենթանության շունչը, ազատ Աստված այն օրից, երբ հաջեցավ շունչ փչել իմ հողանյութ շինվածքին կենթանություն պարգևել, ես անբարբար մի մանուկ երկու ձեռքս պարզեցի եւ իմ անզոր թևերով ազատություն գրկեցի։ Բանն այն է,
որ մարդիկ առաջի կողմից ազատ ստեղծված լինելու փաստը մեծ մասամբ լավ չէին հասկանում։ Եվ շատերը հիմա էլ չեն հասկանում, թե ինչ է նշանակում լինել ազատ։ Ոչ միայն չեն հասկանում, այլև չեն ուզում։ Ուզում են ինչ-որ մեկի կողմից իշխվել, ընդ որում ստորացվելով և գերադասելի է, որ իշխողը լինի օտար։ Այդ մարդիկ, իսկ այդպիսիք բավական քիչ չեն, էությամբ ստրուկ են, վախկոտ և հանրության համար վտանգավոր։ Նոր Նախիջևանը լիքն էր այդպիսիներով, և շուտով իր ծննդավայրում տիրող մթնոլորտից զզված, այսինքն զզված անազատ հայերի սահմանափակությունից, ներքաղաքային ինտրիգներից, իր մեծ ուսուցիչ Գաբրիել Պատկանյանի դեմ հանիրավի գործող եկեղեցու բարձրագույն անձնակազմից, Նախիջևանի կանգնած օդից փոխաբերական իմաստով և հետապնդումներից Միքայելը մեկնեց Մոսկվա, առանց որևէ բան ասելու իր սիրած աղջկան։ Նրանք հասակակիցներ էին։ Նոր նախիջևանցիները տարվա մեջ մեկ օր ունեին նվիրված երիտասարդներին։ Դա ապրիլ 23-ն էր, երբ ջահելները հավաքվում էին եկեղեցում աղջիկ տեսնելու, այսինքն հարսնացու գտնելու համար։ Ամենայն հավանականությամբ Միքայելը և Վարդուհին հանդիպել էին այդպես։ Աղջկա հայրը մահացել էր, անտեր, անտիրական և պարտքերի մեջ թողնելով կնոջն ու դստերը։ Բարքերը Նախիջևանում այնպիսին էին, որ երիտասարդները միմյանց հանդիպելու իրավունք չունեին, իսկ գաղտնի հանդիպումների մասին անհնար էր երազել։ Քաղաքը փոքր էր և բոլորը բոլորի մասին ամեն ինչ գիտեին և հետևում էին միմյանց տեղաշարժերին։ Նրանք շատ մեծ հնարավորություն չունեին հանդիպելու և զրուցելու, բայց միշտ անհամբեր սպասում էին պատե առիթներին։ Եվ երբ ինքը ստիպված էր արագ և անսպասելի մեկնել Մոսկվա, այդ առիթը չեղավ։ Նա երբեք իրեն չներեց դրա համար։ Միքայել Նալբանդյանի անհետացումը Նախիջևանում տարբեր վարկածների տեղիք տվեց, բայց ամենահավանականը գետում նրա խեղդվելու մասին վարկածն էր։ Վարդուհի Սրապյանը անտանելի ծանր օրեր ապրեց, մինչև ստույգ իմացավ, որ Միքայելը ոչ թե խեղդվել է Դոնում, այլ հեռացել է քաղաքից։ Աղջկա վիշտը փոխվեց վիրավորանքի։ Նախիջևանում և Մոսկվայում երկու սիրահարված երիտասարդներ մտածում էին այս հարցի շուրջ։ Միքայելը թե ինչպես իրեն թույլ տվեց առանց Վարդուհուն հանդիպելու բաժանվել նրանից, իսկ Վարդուհին թե ինչպես կարող էր Միքայելի պես մեկը այդպես վարվել իր հետ։ Բայց խղճի խայթ ունենալով հանդերձ և ափսոսելով իր արածի համար, Միքայելը նույնիսկ նամակ չգրեց, ոչ մի լուր չուղարկեց աղջկան, նրան միշտ թողնելով մտածմունքների և անպատասխան հարցերի մեջ։ Շատ անգամ Միքայելը իրեն բռնացրել է այն մտքի վրա, որ կուզենար Վարդուհուն հանդիպել և խոսել։ Կիսել աղջկա հետ իր մտքերը, կնոջ և տղամարդու փոխհարաբերությունների մասին իր պատկերացումները։ Կուզեր ընդմիշտ լինել նրա հետ։ Նալբանդյանը համոզված էր, որ Վարդուհին կկիսեր իր հայացքները և իր համար կդառնար հայ կնոջ նոր կերպարի նախատիպը։ Սա գուցե և իր երազանքն էր, որ անպայման ուզում էր առարկայացած տեսնել։ Ամեն դեպքում նա իրեն երբեք չներեց Վարդուհու նկատմամբ անազնիվ վարվելու համար։ Իսկ երբ լսեց աղջկա ամուսնության մասին լուրը, շատ նեղվեց։ Ոչ թե որովհետև նա այլևս երբեք չէր հուսալու տեսնել իր առաջին սիրուն, այլև որովհետև իր առաջին քնքուշ սերը ստիպված էր ամուսնացել, որպեսզի կարողանա փակել հորից մնացած պարտքերը։ Ամուսնացել էր նպարավաճառի հետ։ Դա շահադիտական ամուսնություն էր, բայց ուրիշ ելք աղջիկը երևի թե չուներ։ Իր կյանքի այս դրամատիկ պատմությունը Նալբանդյանը դարձրեց գրական ստեղծագործության հիմք։ Նա պարզապես չէր կարող մոռացության մատնել այն, այնպես որ մինին խոսք մյուսին հարսն վիպակը դարձավ նրա համար մի տեսակ մեղանչանք Վարդուհի Սրապյանի առջև և մի տեսակ քավություն իր խղճի առջև։ Իր կենդանության օրոք Նալբանդյանը անընդհատ պատրաստվում էր տպագրել այս գործը, բայց միշտ էլ հրաժարվում էր այդ մտքից։ Ինչն էր պատճառը? Միայն ինքս ստույգ գիտեր, մենք կարող ենք սոսկ ենթադրություններ անել։ Օրինակ, որ չէր ուզում իր անձնական սիրավեպը հանրության համար հասանելի դարձնել, չնայած միայն շատ մտերիմ մարդիկ էին տեղյակ, թե ովքեր են իրականում թաքնված վիպակի հերոսների ետևում։ Մանավանդ, որոշ փաստեր էլ փոփոխված էին, որոշ բաներ խմբագրված և հատկապես ավարտը։ Նալբանդյանը վիպակն ավարտել էր այնպես, ինչպես ինքը կուզենար, որ ավարտվեր իր և Վարդուհու սիրավեպը ամուսնությամբ։ Կյանքը շարունակվում էր,
Եվ վարդուհուց առանց հրաժեշտ տալու բաժանվելուց հետո Նալբանդյանը մտավ Լազարյան ճեմարան որպես հայոց լեզվի ուսուցիչ։ Դա 1853 թվականի հոկտեմբերն էր։ Մենք պետք է հայերեն մտածել սովորենք։ Սա առաջին նախադասությունն էր, որ նա ասաց առաջին անգամ լսարան մտնելով, թե ինչ էր դա նշանակում, ուսանողները լավ չհասկացան։ Երկրորդ բանը, որ ասաց, թողեք գրապարը, այսուհետև մենք աշխարաբար ենք ուսանելու։ Սա մարտահրավեր էր։ Նալբանդյանը երիտասարդ էր, էությամբ հարուստ և նպատակասլաց։ Իր կյանքի փուլերը անցնում էր վազելով, քայլելու փոխարեն։ Նա շտապում էր, մոռանալով, որ մյուսները չեն շտապում։ Բայց միայն ջահելական կրակը չէր իրեն առաջնետողը, այլ նաև իրավիճակը և ժամանակը, որի մեջ իր շունչն էր փչում ազգը, կորցնելով դիմագիծը, հիշողությունը և ամենից առավել լեզուն։ Մոսկվան այն ժամանակ, այսինքն 19-րդ դարի 30-ական, 60-ական թվականներին արևելահայության կենտրոնն էր, հետո է, որ այդ կենտրոնը տեղափոխվեց Թիֆլիս։ Ահա այս Մոսկվայում նա հանդիպեց հայ մտավորական շրջանակներում պտտվող դեմքերին և շատերի մեջ տեսավ կեղծություն և սուտ ազգային հարցերի ինքնության պահպանման խնդիրների առումով։ Մոսկվայի հայ մտավորականները կուրծք են ծեծում հայության համար, բայց ամաչում են հայերեն խոսել։ Հայերեն խոսել կամ չխոսելը Միքայել Նալբանդյանի համար չափանիշ էր, որով նա գնահատում էր ազգությամբ հայ մարդուն։ Նա ինքը իր 37 տարվա կյանքի ընթացքում բազմաթիվ լեզուներ սովորեց, բայց ոչ մի լեզու երբեք չֆետիշացրեց, այդ թվում այն երկրի լեզուն, որտեղ ապրում էր, ռուսերենը։ Իշխան Նիկոլայ Գոլիցինը, ով ցարական մինիստրների կաբինետի վերջին նախագահն էր, ապա նաև ներքին գործոստնախարարության անդամ, ասել էր. «Մեր միջնակարգ և բարձրագույն ուսումնական հաստատություններից մենք պահանջում ենք ոչ թե գիտություն, այլ ակնկալում ենք ռուսիֆիկացում»։ Խոսքն անշուշտ վերաբերում էր ազգային դպրոցներին։ Ուրեմն Նալբանդյանի համար պայքարի երկու ճակատ կար։ Մեկը ինքնության պահպանմանը և ազգային զարգացմանը ընդդիմացող հայությունը, մյուսը ռուսական շովինիզմը։ Այդ պայքարը նրան հեշտ չտրվեց, այն ջլատեց նրա ուժերը, քամեց հյութերը, այնպես որ իրեն հանդիպած կանանց նա չընդդիմացավ, խելոք ենթարկվեց բնության ձայնին։ Նա այնքան էր հոգնում հասարակական և քաղաքական պայքարներում, որ կանանց կողքին լինելով ուզում էր, որ իրեն ուղակի սիրեն, առանց ինտրիգի, առանց ձևեր թափելու, առանց պայմանի, փաղակշեն, գուրգուրեն, ուժ տան և իրենց քնքշանքներով հաճելի դարձնեն մասնավոր կյանք ասածը, որի մասին նա շատ քիչ բան գիտեր։ Վարդուի Սրապյանից հետո հանդիպած կանայք կատարեցին Միքայելի ցանկությունը, մերթ ընդ մերթ հիշեցնելով նրան, որ կյանքի իմաստը ոչ միայն պայքարն է հանուն վե հումանիստական, լուսավորչական գաղափարների, այլ նաև պարզ, բնական, մարդկային առողջ թուլություններին հագուրդ տալը։ Նա 7-րդ երկնքում էր հայտնվում, երբ իրեն հիշեցնում էին այդ մասին։ Սպասեք։ Ռուսաստանի հյուսիսային քաղաքները Պետրոս առաջինի, Եկատերինա II-ի կառավարման շրջանին վեր էինացվել եվրոպականացված բարքերի և կենցաղի կենտրոնների։ Բայց նա, որ 24 տարեկան էր, վերապահում ուներ եվրոպական մտքի ազատության նկատմամբ, որ ներթափանցում էր Մոսկվա և Պետերբուրգ ռուսական կայսրության արևմուտք նայող բաց պատուհանից։ <N->
Նա համոզված էր, որ չի կարելի կուրորեն ընդունել եվրոպական արժեքները միայն այն բանի համար, որ դրանք ասիական չեն. Եվրոպայից և Ասիայից քամիները փչում էին ուղիղ հայության վրա։ Սառը և տաք օթերի բախումից 19-րդ դարի 50-ականներին առաջացել էր մի անհասկանալի անդեմ վիճակ, երբ ռուսահպատակ և թրքահպատակ հայերը մոռանում էին, թե իրենք ովքեր են, ինչ ժառանգության տեր են և ինչպես եղավ, որ ընկան սրա նրա իշխանության տակ։ Միքայել Նալբանդյանը այն ժամանակների բացառիկ դեմքերից էր, ով գլխի ընկավ, որ ամնեզիան և այդ շշմած վիճակը չափազանց վտանգավոր են, և եթե ազգային ինքնության գիտակցությունը հենց հիմա չարտնացվի, ապա վաղն արդեն ուշ կլինի։ Եվ իզուր չէ, որ Լազարյան ճեմարանում իր առաջին դասը նա սկսեց այսպես. «Մենք պետք է հայերեն մտածել սովորենք»։ Նա սպասում էր մեծ աշխատանք ուսանողներին հասկացնելու, թե դա ինչ էր նշանակում և թե ինչու էր դա այդքան անհրաժեշտ։ Ընդհանրապես իր կյանքն ընթանում էր Սենեկայի հայտնի ասույթի տրամաբանությամբ, ապրել նշանակում է պայքարել։ Յուրաքանչյուր ոք կարող է այս նախադասությունը իր համար կենսակերպ դարձնել և ապրել պայքարելով։ Ըստ էության հիմնականում մենք այդպես էլ անում ենք։ Մենք պայքարում ենք և մեր ուժերը վատնում հանապազորյա հացի համար, մեր երեխաների համար, պայքարում ենք մեր սկզբունքների, բայց ավելի շատ ավաղ կենցաղային և սոցիալական հարցերի համար։ Նալբանդյանի ապրելու և պայքարելու ոլորտները դուրս էին անձնական ոլորտներից։ Ապրել նրա համար նշանակում էր պայքարել ոչ թե իր սեփական կյանքիքի համար, այլ իր ժողովրդի համար և ընդհանրապես մարդկության։ Իր անձնական կյանքի համար նրա ժամանակ և ուժ չէր մնացել, դա իր ընտրությունն էր, մասնավորը զոհել համընդհանուրին։ Միակ պայքարը, որ տարավ անձնական նկատառումներով, պայքարն էր հանուն առողջության, բայց արդյունքն անբավարար էր։ Նա անգամ չպայքարեց իր զգացմունքների համար, որոնք այնքան գեղեցիկ էին և արժանի հաղթանակի։ Նա վայր դրեց իր զենքերը և նահանջեց թե Վարդուհի Սրափիանից իր առաջին սիրուց, թե հետագայում իր մյուս երկու սերերից, որոնք երազի նման հայտնվեցին և անհետացան, թողնելով նուրբ և հաճելի վերհուշ, մի քիչ թախծոտ, մի քիչ ռոմանտիկ, մի քիչ եթերային։ Նա այդ կանանց դուրս մղեց իր կյանքի համատեքստից։ Ժամանակ չկար, հիվանդ էր, նյութական վիճակն էր ծանր, թե մտածում էր դա հետո, մոռանալով, որ ապագան իրեն չի պատկանում։ Նա հրաշալի ձևակերպել էր իր տեսությունը ընտանիքի մասին, բայց չփորձեց գործնականում այն իրագործել։ Վարդուհու և իր սիրո տեսակի մեջ պատկերացնում էր հայ կնոջ և ազգային ընտանիքի իր իդեալը, բայց դա հերակա և ուշացած պատկերացում էր։ Ուշացած, քանի որ Վարդուհին արդեն ամուսնացել էր ուրիշի հետ։ Միքայելը միջև հասկացավ, թե ինչ է կորցրել կամ ում է լքել նոր Նախիջևանում, արդեն ուշ էր, ուրիշ մեկն էր գտել իր կորցրածը։ Իսկ իրեն հանդիպած մյուս կանայք հայեր չէին և ազգային ընտանիքի մասին իր դատողությունները անձամբ իր համար գրոշի արժեք չունեցան։ Բայց դրանք միջև այսօր ունեն անգնահատելի արժեք մեզ համար, եթե իհարկե հաշվի առնենք։ Նա լուսավորական հայացքներ ուներ և դրանք ոչ միայն առնչվում էին դպրոցին, այլև ընտանիքին։ Ազգային փրկությունը կրթության մեջ է, բայց նաև ահռելի է ընտանիքի դերը։ Միքայելը համոզված էր, որ լավ գիտելիքը ընտանեկան վատ դաստիարակության պայմաններում կարող է չարին ծառայել։ Երեխայի դաստիարակությունը և ուսումը պետք է լինի յուր հայրենի հողի վրա, ապա թե ոչ նման կլինի այն բույսին, որ մի հողից և կլիմայից պոկում են և տանում են այլ տեղ։ Ազգությունը հաստատ է, երբ հաստատ է ընտանիքը, երբ հայ կինը ազգային տեսակետից է ճանաչում յուր պարտականությունները դեպի յուր զավակները, երբ նա աշխատում է նմանվել 5-րդ դարի հայ կանանց, ընտանեկան և մայրենի դաստիարակության մեջ է ազգային ապագայի սերմը։ Նա ուսումնասիրում էր հայոց պատմությունը և լավ տեղյակ էր ազգային հոգեբանությանը և արժեքների այն որակին, որի շնորհիվ իր հայրենիքը և իր նախնիները ունեցել են ոսկե դար, համաշխարային քաղաքակրթությանը տալով մտքի և բարոյագիտության հսկաներ։ Ինչ պատահեց հանկարծ այդ ազգին, ինչպես կարող էր այդ աստիճան հետադիմել։ Պատճառը նա գիտեր, արմատից թուլանալն էր, բարոյազրկվելը, միմյանց չսիրելը, անջատված ուղեղով ասիական, ռուսական և եվրոպական, մի խոսքով օտար խաղերի մեջ մտնելը և այդ խաղերն ավելի լավ խաղալը, քան դրանց հեղինակները։
Այդ առումով հայերը յուրահատուկ ձիրք ունեին։ Հիմա էլ Հռոմի պապից ավելի կաթոլիկ լինելու այդ ձիրքը ցավոք չի պակասել։ Մենք միշտ էլ դատապարտել ենք, երբ մի մարդ որոնում է օտարի պաշտպանությունը, գրում է ազգային թշվառություն հոդվածում։ Բայց նույնպես դատապարտել ենք եւ դեռ պիտի դատապարտենք ազգային անպիտան գործակալքը, որ յուրյանց լուծը օտարի լծից շատ առավել ծանրացնելով ստիպում են խեղճ ազգը օտարի լծի վրա նայել որպես մի երանացուցիչ քաղցր բեռի վրա։ Մեր ազգի բոլոր թշվառության աղբյուրը այս բանի մեջ է, ահա։ Անտառը ջարդող կացնի կոթը անտառի փայտից է լինում միշտ։ Մամիկոյան մեծ Վահանի պատասխանը բանաստեղծությունը հատվածաբար։ Հիմի էլ խոսենք եղբարկ, հիմի էլ, երբ ընտանեկան երկպարակությամբ ուրիշ բան չունինք, բայց իրար դավել եւ սարսափելի ազգուրացությամբ մեր նախնյաց ուխտը ոտքով կոխել ենք, հիմի էլ խոսենք։ Հիմի էլ խոսենք, երբ օտարից շատ մենք ենք մեր ազգի արյունը խմում, մոխրատնով լցինք դվին արտաշատ, ծխի մեջ կորավ խաչն եկեղեցուն, երբ այս ամենը մենք կատարել ենք, հիմի էլ խոսենք։ Էլ մեր երեսին մնաց մի կաթիլ ամոթի սուրբ ջուր, որ բերան բանանք։ Ոչ, թե չենք ուզում հողից հող կորչիլ, թշնամու արյունով մեր թրին ջուր տանք, ազգ եկեղեցի փրկենք, ազատենք, ապա թե խոսենք։ Ազգային խնդիրները նրան հանգիստ չէին տալիս։ Ով նախախնամություն, ինչու վառեցիր, բորբոքեցիր իմ մեջ մի ազգասիրության անշիջանելի կրակ, ինչու այդպես անգթաբար պատշեցիր ինձ, բորբոքելով այդ կրակը, մինչև նա փոխանակ ջերմացնելու իմ սիրելի ազգակիցների պաղած սիրտը խորովելու էր իմ ներսը։ Նա չէր զանազանում արևելահայոց խնդիրները արևմտահայոց խնդիրներից։ Նրա համար կար մեկ ազգ և մեկ ազգային նպատակ՝ անել արևելագույնը ինքնագիտակցության արթնացման համար։ Նախադեպը 5-րդ դարն էր։ Ինչ այլոց նա մեծ համարում ուներ պոլիսում, եւ երբ դրվեց ազգային սահմանադրության հարցի քննարկումը, արևմտահայությունը բաժանվեց երկու մասի՝ թեր եւ դեմ կարծիքների բանակի։ Առաջադեմ ավելի դեմոկրատ տարերը հոգուտ սահմանադրության ջանք չէին խնայում, հետադիմականները ջանք չէին խնայում հակառակ ուղությամբ։ Նալբանդյանը հարելով դեմոկրատական թևին եւ սատարելով Մեղուի խմբագիր Սվաճանին գտնում էր, որ չնայած թերությունների այս սահմանադրությունը մի փոքր քայլ առաջ է։ Ապշելու նմանություն կա 19-րդ դարի 60-ականների սկզբի եւ 21-րդ դարի սկզբի հայկական սահմանադրության ընդհանուր վերաբերյալ քաղաքական ձևակերպումների եւ շահարկումների միջև։ Չնայած առաջին դեպքում ազգային սահմանադրությունը ընդունվում էր պետականության բացակայության պայմաններում։ Նալբանդյանը բերում է մի քանի առաջադիմական հոդվածներ, օրինակ, որ սահմանափակվում էին ամիրաների իրավունքները, թեթևանում պարս ժողովրդի վիճակը, նպաստում սուլթանական բռնակալական կարգերի պայմաններում ազգային ազատագրական պայքարին եւ այլն։ Նա մեծ կյանքում փնտրում էր ճշմարտություն, ճշմարտություն քաղաքականության մեջ, հասարակական հարցերում, որտեղ չկա սոցիալական կյանք, ասում էր Նալբանդյանը, այնտեղ իշխում է տարանջատող եւ բաժան-բաժանանող եսակենտրոնության սկզբունքը։ Իսկ եսակենտրոնության հիմքի վրա ոչ միայն անհնար է ինչ-որ բան ստեղծել, այլև կործանվում է այն ամենը, ինչ երբևէ ստեղծված է։ Մեծ հաշվով ճշմարտության փնտրտուքն էր նրան առաջնորդում լեզվաբանության, երկրագործության, գրականության եւ գրաքննադատության մեջ։ Փորձում էր այն գտնել հոգեորականության մեջ։ Ասացի հոգեորականության, ոչ թե եկեղեցու։ Առաքելական եկեղեցին բացարձակ ճշմարտություն էր իր համար։ Հայոց ազգը պիտի յուր գոյությունը պահպանե յուր եկեղեցվո միջնորդությամբ, և մեր ազգին բարոյապես ամրանալու համար հարկավոր է կարդալ Սուրբ Գիրքը, նոր կտակարանը։ Նա գիտեր, որ մի օր իր պայքարը արդյունքի է հասնելու։ Դա բաղձալի հեռանկար էր, որին ինքը գուցե և անձամբ չհասներ և չվայելեր, բայց պետք էր պայքարել։ Ով, եթե ոչ ինքը, պիտի աներ ամենից դժվար և տվյալ ժամանակի համար անշնորհակալ գործը։ Այս առաքելությունը նա ընդունեց կամավոր։ Եթե տեսնում եք, որ ճշմարտությունը զիջում է իր տեղը ստին, չմտածեք, որ այդպես է լինում միշտ։ Ոչ, թող ճշմարտությունը պարտություն կրի, բայց հաջորդ իսկ վարկյանին նրա ճաճանչները առավել վառ կշողան։ ճշմարտության պսակը երբեք չի թորշնում, բայց մի հանգամանք կա, ոմանց ճշմարտությունը հայտնվում է շուտ, մյուսներին ուշ, հաճախ էլ մահից հետո։ Բայց չի եղել այնպես, որ ճշմարտությունը ընդհանրապես չբացահայտվի ոչ երկրի վրա,
ոչ դժոխքում, չկա մի ուժ, որ կարողանա ոչնչացնել ճշմարտությունը։ Չկա նաև ճշմարտություն, որ բազմաթիվ թշնամիներ չունենա, բայց ինչ էլ որ լինի, ի վերջո հաղթում է ճշմարտությունը։ Այս խոսքերը Միքայելը լսել էր իր մեծ ուսուցիչ Գաբրիել Պատկանյանից, եւ դրանք դարձել էին մի տեսակ ուղենիշ իր համար։ Նա պետք է պայքարեր ստի փարիսեցիության դեմ հանուն ճշմարտության։ Եվ ճշմարտության որոման հաջորդ կանգառը եղավ Մոսկվայի բժշկական համալսարանը, որտեղ նա հայտնվեց որպես ազատ ունկնդիր։ Այդ դասերը մեծ նշանակություն ունեցան Նալբանդյանի համար։ Ծանոթանալով մարդու մարմնի օրգանների աշխատանքին, ֆիզիոլոգիային, վիրաբուժությանը, նա ավելի լավ հասկացավ հասարակության եւ հասարակական խնդիրները։ Բժշկական համալսարանի պրոֆեսորները նրա համար գիտականորեն բացահայտեցին մարդու հոգու եւ մարմնի անխախտ միասնությունը, մի բան, որ նա գիտեր քրիստոնեությունից, հիմա հաստատվեց նաեւ բժշկության մեջ։ Մարդը տիեզերքի մեջ եւ տիեզերքը մարդու մեջ։ Բժշկագիտության եւ հասարակագիտության, ավելին անգամ ազգային հարցերի միջև Միքայելը զարմանալի զուգահեռներ, ավելի ճիշտ նույնացումներ գտավ։ Իսկապես մեկ ձեռագրով է գրված ամեն բան, մեկ ակունք եւ մեկ հեղինակ ունի թանձրացական եւ ոչ թանձրացական աշխարը՝ Տերը, եւ ցանկացած շեղում առարչական օրենքներից բերում է արհավիրքի, ներդաշնակության խաթարումը, խառնաշփոթի, անհատի հոգեկան անհավասարակշռությունը, օրգանների փչացման, հասարակության կամ զանգվածի անհավասարակշռությունը պետության մեջ անառողջ մտնոլորտի եւ ցնցումների, հավատքի թուլացումը, լեզվի մշակույթի կեղտոտումը, ազգային հոգեվարքի։ Նալբանդյանը մեծ ընդհանրացումներ արեց բժշկական ֆակուլտետի լսարաններում։ Ասում եմ կարճ եւ կոնկրետ, բժշկությունը հիվանդի բուժումն է, այլ ոչ թե հիվանդության։ Հանրահայտ թերապևտ Մատվեյ Մուտրովի այս մեկ նախադասությունը Նալբանդյանի համար հորիզոններ բացեց։ Հիվանդի ապաքինում, այլ ոչ թե մարմնի հիվանդ մասի բժշկում կամ ցավի մեղմում։ Ինչ օգուտ բուժել ախտահարված օրգանը, եթե հիվանդության կամ ցավի բուն պատճառը չի բացահայտված, եւ հիվանդությունը նորից ու նորից գլուխ կբարձացնի։ Այս ճշմարտությունը նա բժշկությունից ուղակի տեղափոխեց ազգային հասարակական ոլորտ եւ համոզվեց, որ իր բռնած ճանապարհը թեև խիստ կարեւոր է, բայց եւ չափազանց դժվարի։ Մեր ազգի խոցերը եւ հիվանդությունները մեզ շատ լավ հայտնի են, բայց ինքը ազգը չի կամենալ խոստովանել դրանք։ Ազգը կփախչե յուր բժշկից։ Ինչու ենք մենք այդքան սիրում քողարկել մեր վերքերը, որոնք այսքան երկար ու ձիգ տարիներ բժիշկների աչքից վրիպելով այժմ կարիք ունեն վիրահատական միջամտության։ Մեր կողմից քարոզվող ճշմարտությունը գուցե տանջում է ազգի սիրտը, բայց դանակը միակ միջոցն է թարախակալված եւ վարագիչ խոսը առողջ մասերից անջատելու համար։ Հասարակական կյանքում վիրաբուժական միջամտությունը ավաղ հեղափոխությունն էր։ Նալբանդյանն այդպես էր մտածում։ 19-րդ դարի կեսերն էին։ Իր համարձակ, անկոմպրոմիս եւ ոչ ստանդարտ մտքերի եւ պահվածքի համար նրան առանձնապես չէին սիրում։ Հայ հասարակությունը, հատկապես Նախիջևանում, Մոսկվայում եւ Պետերբուրգում, նրան մեղադրում էր ազգատիացության մեջ։ Կյանքում լինելով չափազանց կատակասեր ուրախ մարդ, հավաքույտների համը եւ հոտը, նա միանգամայն կերպափոխվում էր աշխատանքի ժամանակ եւ երբեք անպատասխան չէր թողնում իր հասցեին նետված մեղադրանքները։ Նա վախ չուներ, չուներ նաև կորցնելու բան, թերևս միայն կյանքը, բայց քանի որ խիստ հավատացյալ եւ խելամիտ մարդ էր, գիտեր, որ ինչպես ծնունդը, այնպես էլ մահը մարդու կամքից անկախ է։ Հայհոյական խոսքերը, որ դուրս են հորդում մեր ազգի մարդկանց սրտերից եւ տեղ գտնում հայկական մամուլում, մենք համեմատում ենք այն զզվելի թարախապալարի հետ, որ դարեր շարունակ կուտակվել է հայկական հիվանդ օրգանիզմում։ Մարդասեր վիրաբույժը չպետք է զայրանա այն բանի համար, որ մահացու վերքը կամ քաղցկեղը հեռացնելիս հիվանդի արյունը կամ թարախը ցայտի իր դեմքին։ Վիրաբույժի մասնագիտությունն է կտրել, հեռացնել հիվանդի օրգանիզմից այդ ախտը։ Այդ վիրաբույժն ինքն էր, իր խոսքը բժշկական նշտարը։
Անդիմադիր հայրենակիցների զայրույթը իր հանդեպ մեղմելու համար ոչ ժամանակ ուներ, ոչ մտադրություն, ոչ էլ դրա կարիքը։ Նա հստակ գիտեր ինչ է ուզում և ինչ է անում։ Նա գործում էր մի անգամ այլ ներդաշնակորեն և ազնվորեն։ Նրա բուժման եղանակը ցավոտ էր, բայց դա ավելի ճիշտ էր, քան ժամանակավոր անարդյունք և թեթև միջամտությունները։ Մի օր Միքայելը ճիշտ իր հայացքների նմանությամբ հայացքներ լսեց ոմն Գրոբոստովի սրճարանում, Մոսկվա։ Նա պատվիրել էր 10 կոպեկանոց կարկանդակ և մի գավաթ թեյով ուզում էր մի քիչ անջատել ուղեղը, երբ կողքի սեղանից իրեն հասան շշուկներ այն նույն թեմաներով, որոնց մասին ինքը քիչ առաջ որոշել էր չմտածել, քանի դեռ չէր վերջացրել թեյելը։ Բայց շշուկները սադրիչ էին, կողքի սեղանի շուրջ հավաքված երիտասարդները անկասկած ուսանողներ էին և ընթերցում էին Սովրիմենիկի, Օտեչեստվինեի Զապիսկի նոր համարները, անտիպ և արգելված այլ գրականություն։ Շուտով Միքայելը ծանոթացավ ռուս կամ ռուսի անվան տակ գործող քաղաքական դեմքերի և ընդհատակյա գաղտնի կազմակերպությունների հետ։ Այդ ծանոթությունները հետագայում նրա համար ազատազրկում արժեցան։ Բայց դա հետո Միքայելը Մոսկվայում սկսեց հայտնվել ոչ միայն հայկական շրջանակներում, այլև ռուսական։ Նրա ամբողջ կեցվածքի համար Մոսկվայի հայերը շատ մտահոգ էին։ Նրանք վախենում էին, թե Նալբանդյանի պատճառով ավելորդ և վտանգավոր քաղաքական լարումներ կառաջանան ռուս իշխանական շրջանակների և հայ համայնքի միջև։ Բայց Նալբանդյանը շարունակում էր իր չորությունը, ձեռք բերելով ավելի շատ թշնամիներ, բայց և նոր բարեկամներ և համախոհներ։ Ժամանակաշրջանը բեկումնային էր, այնպես որ նման խառնվածքի և ոչի անհատի առկայությունը պատմական անհրաժեշտություն էր։ Նրա դատողությունները իր ազգի մասին շոկի մեջ էին գցում մարդկանց։ Նա երբեք չէր հաջողանում ոչ ոքի և երբեք չէր լղոզում իր ասելիքը փափուկ արտահայտություններով։ Խոսում էր հստակ, առանց թեթևեթելու և աներկյուղ։ Ստեփանոս Նազարյանցի հետ շատ էր կիսվում հայ իրականության մասին խորհրդածություններով և արտահայտում էր ապշելու ծանր մտքեր, տալիս էր սոսկարի դաժան ձևակերպումներ իր ազգի մասին, քարը քարին չթողնելով։ Նրա քննադատական և վերլուծական միտքը ընդհուպ հասավ այնտեղ, որ հայերին, որի ներկայացուցիչ էր նաև ինքը, համարեց աբստրակտ ազգ։ Նրան մտահոգում և միևնույն ժամանակ զայրացնում էր այն, որ ամեն մի հայ իրեն համարում է բացառիկ մեկը, և դա էր պատճառը, որ ազգային զարգացում տեղի չէր ունենում ըստ Միքայելի։ Հայությունը վերածվել էր վերացական հասկացության, բայց քանի որ բնության մեջ չի կարող լինել վերացական աբստրակտ ազգ, ուստի Նալբանդյանը իրեն իրավունք վերապահեց եզրակացնել, որ մենք ազգ չենք։ Հենց այդպես էլ ասել է, մենք ազգ չենք, որովհետև չունենք որոշակի ազգային նպատակի ձգտող հավաքականություն։ Այս արտահայտությունն արել է այնպես, ինչպես բժիշկը հիվանդի երեսին բացեի բաց կասեր ախտորոշումը և առանց հապաղելու նրանք ուղարկեր վիրահատարան։ Հյուսիսապայլը հրատարակելը վիրահատական առաջին գործողությունը պետք է լիներ։ Ամսագրի հոտվածներով պետք է մահացու հարվածներ հասցվեին չարորակ գոյացությունների և պատվաստվեր ապակինող բալասան։ Նալբանդյանը մինչև կոկորդը խրված էր աշխատանքի մեջ։ Ժամանակ չունեմ թատրոն գնալու, սա մեծ անհաջողություն էր։ Թատրոնը նրա համար ամենաճիշտ վայրն էր կյանքում, իսկ հիմա ուղղակի ֆիզիկապես անհնար է դառնում կյանքից վերցնել այդ միակ բերկրանքը։ Թատերական կամ օպերային ներկայացումներից հետո նա սիրում էր լինել սրճարաններում և պանդոկներում ընկերների և մանավանդ ընկերուհիների հետ։ Նրանց մեջ առանձնանում էին իտալական օպերայի երգչուհիներ Լոդի դե լա Սանտան և Անժելիկա Բոզյոն, հետագայում նշանավոր պարուհի դարձած Պրոսկովյա Լեբեդևան, մեծ թատրոնի ճանաչված պարուհի Նադեժդա Բոգդանովան։ Մի քիչ խմել, մի քիչ կատակել և առիթի դեպքում գրկել իր արտիստուհիներին և առնել կնոջ համը։ Եվ գուցե ափսոսել, որ ծնվել է մի այնպիսի ժամանակաշրջանում, որ այս գեղեցկությունը և թեթևությունը թողած ստիպված է իր կյանքը դնել իր ժողովրդի ապագայի համար, իսկ իր ներկան ամբողջապես անանձնական պայքարի մեջ էր։ Այնպես որ նա մի անգամ այն իրավունք ուներ ստեպ-ստեպ հայտնվելու խելացի կամ անխելք, բայց միշտ ուրախ և աղմկոտ կանանց ընկերակցության մեջ։ Բայց կար մեկը,
որի նկատմամբ նա առանձնակի վերաբերմունք ուներ։ Նա Մոսկվայի փոքր թատրոնի թույլ դերասանուհիներից էր։ Բայց շատ սիրունիկ էր եւ շատերն էին նրան սիրահարվում։ 1857 թվականն էր, երբ Միքայելը իր ընկերոջ Անանյա Սուլթան-Շահի տանը դեմ առ դեմ հանդիպեց 23-ամյա Մարիա Պանովային եւ սիրահարվեց։ Նրանց հարաբերությունները հարթ չէին, բայց այդ անհարթության մեջ մի հմայիչ բան կար, դուրեկան մի լարում։ Մարիայի համար երևի Միքայելի հետ ամեն հանդիպում ինչ-որ ներկայացման նման մի բան էր։ Պարոնի կողքին նա շարունակում էր իրեն զգալ բեմի վրա։ Միայն թե հիմա չկային իր խաղը քննադատող թատերագետներ եւ իր համար ծափեր խնայող հանդիսական։ Կար իրեն սիրահարված տղամարդ, որին ինքը հետաքրքրում էր զուտ որպես մարդ եւ ոչ որպես դերասանուհի։ Երբ Նալբանդյանը 1861-ին մեկնեց Հնդկաստան, Մարիա Պանովան այդ բաժանումն օգտագործեց Միքայելի ընկերներից մեկի Ֆյոդոր Ռուդնևի հետ քաղաքացիական ամուսնությամբ կապվելու համար։ Ինչու նա փոխեց Միքայելին Ֆյոդորի հետ, դժվար է ասել, երբ իր հասկացավ, որ Միքայելը երբևէ չի ամուսնանա իր հետ։ Կամ գուցե այսպիսով նա իր կանացի վրեժը լուծեց 3-4 տարի առաջ իրեն ինչ-որ մի իտալուհիով դավաճանած Նալբանդյանից։ Կյանքը դրամատիկ շրջադարձերով լի է, բայց Պետրապավլովսկյան բերդում արգելափակված Միքայելը տարիներ անց ավելի շատ հիշելու էր Մարիային, քան այն հայրենասեր իտալուհուն, որի հետ Վենետիկում անց էր կացրել խելակորույս ժամանակ։ Մենք դեռ կվերադառնանք 1857 թվականին։ Թատրոնի մեծ սիրահար էր եւ ցավում էր, երբ ժամանակի սղության պատճառով կորցնում էր այդ արվեստը վայելելու բերկրանքը։ Ցավում էր նաեւ, որ Մոսկվայի հայկական թատերախմբի մեջ կին չկար, ասիականությանը պետք էր վերջ տալ։ Նա պնդում էր, որ Մոսկվայում տարին առնվազն մեկ անգամ պետք է հայերեն ներկայացում տրվի, իսկ Թիֆլիզում պարտադիր հարկավոր է հիմնել հայ բեմ։ Գաբրիել Սունդուկյանը այնքան լավ էր հասկանում այս մարդուն, ով իրպես ուղակի հիվանդ էր Թիֆլիզում հայ թատրոն հիմնելու գաղափարով։ Այն հիմնվեց եւ այսօր Սփյուռքում գործող միակ պրոֆեսիոնալ հայկական թատրոնն է։ Նալբանդյանը մեծապես խանդավառված էր նաև Պոլիսում պրոֆեսիոնալ հայ թատրոն հիմնելու գաղափարով։ Բեմը կարող էր կատարել հսկայական, եղագիտական, լուսավորական աշխատանք, նաև դառնալ նոր գաղափարական մարդու ձևավորման վայր։ Երբ 1861 թվականի դեկտեմբերի 14-ին Պոլիսի Արևելյան թատրոնը տվեց առաջին ներկայացումը, Նալբանդյանը ներկա էր եւ թատրոնի բացման հանդիսության կապակցությամբ անգամ ճառ է արտասանել, ինչը հետո տպագրվել է նաև մեղու պարբերականում։ Իր ելույթում Նալբանդյանը Պոլսո հանրությանը հուշել էր, թե որոնք են նորաստեղծ թատրոնի կայացման երաշխիքները. առաջին՝ ազգային դրամատուրգիայի զարգացում, երկրորդ՝ հրաժարում եվրոպական գաղափարազուրկ եւ ցածրաժեք մելոդրամաներից, երրորդ՝ թարմ առաջ նայող երիտասարդների ներգրավում թատերական քաղաքականության մշակման մեջ, չորրորդ՝ ժողովրդի համար մատչելի բեմական լեզվի մշակում։ Միքայելը չէր մոռացել նաեւ ջերմ և երախտագիտական խոսքեր ասել այդ թատրոնի գործը նախաձեռնողների և անշուշտ հայբեմի առաջին արտիստուհիների Արուսյակ և Աղավնի Փափազյանների հասցեին։ Հայկական թատրոնի պատմությունը չէ պիտո մորանա Արուսյակ և Աղավնի Փափազյանց արգո օրիորդների անունները, որոնք առաջինն են, որ քաջությամբ ոտք կոխեցին թատերաբեմի վերա։
Նալբանդյանի մեծարանքը եւ վերաբերմունքը ընդհանրապես դերասանուհիների նկատմամբ բացառիկ էր։ Մոսկվայում էլ նա իրեն շրջապատում էր արտիստուհիներով։ Օպերային երգչուհիների, պարուհիների, դերասանուհիների ընկերակցությունից եւ բարեկամությունից ստացված լիցքերով նա լրացնում էր քաղաքական, հասարակական եւ գիտական ասպարեզներում վատնած իր կենսական ուժերը։ Բայց հայ թատրոնի դերասանուհիները նրա համար մի քիչ ավելի լուրջ արժեք էին, քան ասեք Լոդի դելա Սանտան, Պրոսկովիա Լեբեդևան, Անժելիկա Բոզյոն կամ իր սիրելի Մարիա Պանովան։ Պապազյան քույրերը Միքայելի համար ավելին էին, քան դերասանուհիներ։ Այս օրիորդները ուղագի հերոսներ էին, առաջին կանայք, որ թրքական պետության մեջ հանդգնեցին բեմ բարձրանալ։ Ներկայացման հաջորդ օրը, դա դեկտեմբերի 15-ն էր, Միքայելը եւ Փապազյան քույրերն ամենայն հավանականությամբ հանդիպել են Կոստանդինոպոլ հյուրանոցում, որտեղ իջևանել էր պարոնը։ Միանշանակ չեմ կարող ասել, թե ում էր պատկանում հանդիպման նախաձեռնությունը, կամ Միքայելն էր օրիորդներին հրավիրել իր մոտ եւս մեկ անգամ փաստելով իր մեծ համակրանքը նրանց հանդեպ իբրև առաջադեմ եւ համարձակ արտիստուհիների, կամ էլ գուցե քույրերն էին խնդրել տեսակցությունն Ալբանդյանից, հայտնելու իրենց երախտագիտությունը նախորդ օրը նրա առած կոմպլիմանների համար։ Նալբանդյանի եւ Փապազյան քույրերի հանդիպման վարկածը ասպարես չէր իջնի, եթե չլիներ շոկոլադային մի պատմություն։ Բանն այն է, որ Միքայելի թղթերի մեջ առկա է Կոստանդինոպոլ հյուրանոցի ռեստորանի հաշիվը։ Այստեղ եղած ժամանակ նա սովորաբար պատվիրել է մեկ հավելյալ ճաշ, մեկ շիշ կոնյակով, երևի ճաշել է ընկերներից մեկի հետ, ասենք Մեղվի խմբագիր Հարություն Սվաճյանի հետ։ Բայց դեկտեմբերի 15-ին նա պատվիրել էր երկու հավելյալ ճաշ եւ երկու շոկոլադ։ Ահա այս շոկոլադներն են, որ մտածել են տալիս, թե Միքայելի մոտ կանայք են եղել։ Իսկ քանի որ նախորդ օրը նա ցնցված էր Արուսյակ եւ Ասնիվ քույրերի խաղով, ուրեմն շոկոլադներն ամենայն հավանականությամբ ապսպրվել են նրանց համար։ Դե սա ընդամենը ենթադրություն է, բայց գրավիչ է եւ երևակայելու համար։ Բաց։ Իսկ հիմա վերադառնամ 1857 թվական, ինչպես խոստացել էին նախորդ անգամ ձեզ հրաժեշտ տալով։ Եթե հիշում եք, այս թվականին Միքայելը իր ընկերոջ Անանիա Սուլթանշահի մոսկովյան բնակարանում դեմ առ դեմ հանդիպել էր փոքր թատրոնի դերասանուհի Մարիա Պանովային, ում գեղեցկությունը վաղորոք արդեն գնահատված էր եղել իր կողմից ներկայացումներից մեկի ժամանակ։ Նրանց մեջ հաստատվել էր մտերմական կապ։ Դա ավելի շուտ սիրահարություն էր, քան ֆլիրտ, ինչով Միքայելը, ինչ մեղքը տաքսինի ժամանակ առ ժամանակ մեղմում էր իր լարված ազգային քաղաքական կյանքը։ Թեև զգացմունքների արկայությունը, նրանց հարաբերությունը հարթ չի եղել։ Միշտ էլ ինչ-որ բան խանգարել է նրանց։ Գուցե պատճառը Միքայելի զբաղվածությունն էր եւ Մարիայի համար քիչ ժամանակ ունենալը, չէ՞ որ իթիվս այլ հրատապ հարցերի Նալբանդյանը պետք է Նազարյանցի հետ գլուխ բերեր հյուսիսափալի տպագրությունը, եւ այն գլուխ եկավ։ Չնայած շուտով Միքայելը թողեց ամսագիրը, նրանք հաճախ կշտվում էին լեզվական հարցերի պատճառով։ Բանն այն է, որ Նազարյանցը լեզվական տեսակետից շատ էր փոփոխությունների ենթարկում Նալբանդյանի աշխարաբարով գրած հոդվածները։ Նա ուզում էր, որ ամբողջ ամսագիրը հրատարակվի մեկ միասնական լեզվով։ Նրա մեջ խոսում էր խմբագիրը։ Դա Նալբանդյանին դուր չէր գալիս։ Ստեփան Իսայիչ, թույլ տվեք խնդրեմ, որ իմ մտքերը տպագրվին այնպես, ինչպես որ նոքա ինքնաբերաբար բխում են։ Բայց հյուսիսափայլից հեռանալու ում պատճառը դա չէր ըստ երևույթին։ Կա մեկ շատ անկեղծ եւ մի քիչ էլ նեղացած խոստովանություն։ Հյուսիսափայլից ձեռք վերարի, ըստ որում մի ժանգոտ կոպեկ չեմ ստանում։ Ինչ խելագարություն է, որ ես ուրիշից պարտ առնեմ, ապրեմ եւ հյուսիսափայլի վրա տիվ եւ գիշեր աշխատեմ, բայց մի կոպեկ չստանամ, այդ որ գրքի մեջ գրած է։ Եվ որ մարդը որ չունի բնակություն, կերակուր եւ զգեստ, կարող է գործ կատարել եւ այն ձրի։ Այս խոստովանությունը ոնց որ մեր ժամանակակից հարած լինի։ Նալբանդյանը չխզելով կապերը հյուսիսափայլից հեռացավ խմբագրությունից, բայց դա չպետք է որ նպաստեր Մարիային ավելի շատ ժամանակ տրամադրելուն։ Ավելի նրանց հանդիպումները կարծում եմ դարձան առավել հազվադեպ, քանի որ նախ Միքայելը Մոսկվայից մեկնեց արտասահման, խույս տալով քաղաքական հետապնդումներից, իսկ ամիսներ անց վերադարձավ Պետերբուրգ, տեղի համասարանում գիտական թեզ պաշտպանելու պատրվակով։ Եվ իրոք 1860 թվականի հուլիսի 7-ին Պետերբուրգի համասարանի Արևելյան լեզուների ֆակուլտետի հայ-վրաց թաթարական բաժնից ստացավ Տեխնատվի կոչում։ Չնայած Նևայի ափին նա միայն գիտությամբ չէր զբաղվում, այլև քաղաքականությամբ,
Նրա հեղափոխական գաղափարները առավել ամրապնդվել էին Եվրոպայում եղած ժամանակ, եւ Ռուսաստանում խմորվող նոր իրադարձությունների տրամաբանության մեջ նա զգում էր այդ եվրոպական հետքը, դա նրա սրտով էր։ Ինչ վերաբերում է այդ խմորումների մեջ հայերին, ապա Նալբանդյանը Եվրոպայում լինելուց հետո կատարեց մի շատ կարևոր եզրահանգում, որ արդիական է նաև այսօր, նա ասաց, եվրոպացիները մեր կարիքը չունեն։ Դա ասած նկատի ունենալով, որ հույսը պետք է դնենք միմյան ինքներս մեր վրա և դադարենք գլխի կորդեր թակելուց, վստահ լինենք սեփական ուժերի նկատմամբ և գիտենանք մեր շահը։ Պատմությունը ցույց է տալիս, որ Միքայել Նալբանդյանի արած քաղաքական այս հայտարարությունը տեղ չի հասել։ Եվրոպան տպավորել էր նրան, բայց ընդհատակյա գաղտնի հեղափոխական հակաիշխանական կազմակերպություններից Գերցեն, Օգարյով, Մաձինի, Գարիբալդի, Ստեփան Ոսկան, Բակունին, Ղազարոս Խաֆաֆյան և այլ դեմքերից բացի նրա հիշողությունից դուրս չէր գալիս Իտալուհին, ում անունը այդպես էլ անհայտ մնաց մեզ՝ Woman N. 1859 թվականի Վենետիկն էր։ Էնը եկել էր այստեղ զմայլվելու այդ արտասովոր քաղաքի կոթողներով և ճանաչելու իր մեծ ազգի երախտավորների թողած մշակութային ժառանգությունը։ Հայտնի չէ, թե ինչպես են նրանք հանդիպել, ասենք ինչ-որ մի տաճարի մոտ կամ կամուրջին, որտեղ Էնը, որ նկարչուհի էր, նկարակալի առջև կանգնած կտավին էր հանձնում իր տեսածը։ Կարծում եմ վատ տարբերակ չէ։ Միքայելը արվեստասեր մարդ էր և չէր կարող անտարբեր անցնել արվեստի ծնունդի կողքով, մանավանդ եթե նկարակալի առջև կին էր, այն էլ գեղեցկուհի։ Մոտ 3 տարի առաջ նա նույն կերպ էլ չկարողացավ անտարբեր գտնվել Մարիայի նկատմամբ, ում տեսել էր Մոսկվայի փոքր թատրոնի բեմին։ Ճիշտ է, չկարողացավ անտարբեր գտնվել ոչ թե Մարիայի արտիստական տաղանդի, այլ նրա գեղեցկության նկատմամբ։ Միքայելը էսթետ էր։ Ինչևէ, Իտալուհու հետ նա մտերմացավ, նկարչուհու արվեստանոցը դարձավ նրանց ժամադրավայրը։ Հայտնի է, որ խոսակցությունների թեման ոչ միայն արվեստն էր, զգացմունքը, այլև քաղաքականությունը, ինչի մասին Նալբանդյանը պատմում էր ոգևորված, չթաքցնելով իր հիացմունքը իտալացների ազատատենչ ոգու և Իտալիան Ավստրիայի տիրապետությունից ազատագրելու նրանց վճռականության նկատմամբ։ Իտալուհին մեծ տպավորություն էր գործում Միքայելի վրա։ Արդեն 30 տարեկան էր, բայց առաջին անգամ էր հանդիպում այդքան ներդաշնակ կնոջ, կին, ում մտքերը, բարությունը, հեզությունը, կրթվածությունը տասնապատկում էին նրա գեղեցկությունը։ Այս կինը իսկական եվրոպացի էր իր էությամբ։ Նրա մեջ կար կանացի մի հղկված որակ, ինչը բացակայում էր իր ռուս ծանոթուհիների մեջ։ Վերջիններիս մեջ ինչ-որ հում բան կար։ Մոսկվան, Պետերբուրգը նույնպես եվրոպական քաղաքներ էին դառնում, բայց հարցն այն էր, որ հրամաններով և բռնությամբ մարդկանց եվրոպացի չեն դարձնում, դա հոգեկերտվածք է, մշակութային հարց։ Իտալիայում, որտեղից սկսվել էր վերածնունդը, այսպիսի կանայք պիտի ծնվեին։ Ռուսաստանում պիտի ծնվեին ցեխոտ կոշիկներով ձմերային պալատը գրոհող, տաճարներ քանդող, չքավորության նկատմամբ հատուկ համակրանք ունեցող տղամարդիկ և կանայք։ Նրանց մեջ իհարկե երբեմն կհայտնվեին պայծառ կերպարներ և անմիջապես կդառնային ամբողի զոհը։ Իտալուհին երկար չէր կարող մնալ Վենետիկում, քանի որ շուտով մեկ այլ քաղաքում պիտի տեղի ունենար նրա հարսանյաց հանդեսը։ Միքայելը նույնպես չէր կարող մնալ, որովհետև գործեր ուներ։ Նրանք բաժանվեցին, նույնքան կիրթ, որքան հանդիպել էին, առանց միմյանցից պահանջներ ունենալու։ Կարճատև նամակագրություն, ինչից պահպանվել է միայն մեկ վկայություն. 1859 թվական հոկտեմբեր 24, Վենետիկ։ Եղբայրիմ, այսպես էր նա դիմում Միքայելին, մի ամիս է արդեն, որ զուրկ եմ քո մխիթարական նամակներից, որոնք միակ սփոփանքն են առօրյա վշտերիս։ Շարունակ անհանգստանում եմ քո առողջության մասին և հետո ինձ թվում է քո խոսքերից, թե քո թշնամիները չեն դադարել քեզ հալածելուց, դա ինձ անասելիորեն անհանգստացնում է։ Շուտով կլինի քրոջդ, ինքը Նալբանդյանի եղբայր, իսկ ինքն իրեն քույր է անվանում։ Շուտով կլինի քրոջդ հարսանիքը, բայց ես մինչև նկարս չվերջացնեմ, չեմ մեկնի Վենետիկից։ Վենետիկից բաժանվելը ինձ համար ցավ է։ Օհ, եթե ես կարողանայի միայնությունս մխիթարել իմ սրտի եղբորս տեսակցությամբ։ Դու կարող ես այժմ քո քրոջը երևակայությամբ տեսնել իր արվեստանոցում, ուր այցի եկած էիր, և հույս ունենանք, որ նորից կգաս տեսնելու։
Ես գիտեմ անձնատուր լինելով ցնորքներին կարծել, թե ներս մտնողը եղբայրս է։ Օ, ինչ խորն ես դրոշված դու իմ սրտի ու մտքի մեջ, ինչպես պարզ եմ տեսնում քեզ։ Երջանիկ օրեր, որ այլևս երբեք չեն վերադառնալու։ Ինչ շուտ անցան։ Ես այդպես էլ ենթադրում էի, որ մենք այլևս երբեք իրար ու չենք հանդիպելու այս աշխարում։ Ինչ դաժան կյանք։ Նալբանդյանը մայնի Ֆրանկֆուրտում էր, երբ գրեց իտալացի աղջկա երգը բանաստեղծությունը՝ «Մեր հայրենիք թշվառ անտեր», որը Հայաստանի նորանկախ Հանրապետության խորհրդարանը հաստատեց որպես պետության օրհներգ։ Նախապես որոշ խմբագրումներ անելով, «զորօրինակ թշվառ անտեր» բառերը փոխարինվեցին «ազատ անկախ» բառերով։ Սա առաջին դեպքը չէր, որ Նալբանդյանի բանաստեղծությունը խմբագրվում էր։ Իր մահից 14-15 տարի անց, 1880 թվականին, երբ թրքական կառավարությունը արգելեց «ազատություն, Հայաստան» բառերի գործածումը, Պոլսում հայկական դպրոցների համար հրատարակվող «Փունջ» դասագրքի խմբագիր Սմբատ Դավթյանը ստիպված էր խորամանկության դիմել։ Նալբանդյանի «ազատություն» բանաստեղծությունը ծրագրից հանել նա չէր կարող, դա հանցագործություն կլիներ հայության նկատմամբ, բայց չէր կարող նաև նույնությամբ տպել, դա հանցագործություն կլիներ սուլթանական կառավարության նկատմամբ։ Դավթյանը մտքում ներողություն խնդրելով Վաղամերիկ պոետից, բանաստեղծության մեջ հանդիպող «ազատություն» բառը փոխարինեց «աշխատություն» բառով, իսկ սկզբի «ազատն աստված» այն օրիցը դարձրեց «բարձրյալ աստված» այն օրից։ Այսպես «բարձրյալ աստված» այն օրից, երբ հաջեցավ շունչ փչել իմ հողանյութ շինվածքին կենդանություն պարգևել, ես անբարբար մի մանուկ երկու ձեռքս պարզեցի և իմ անզոր թևերով աշխատություն գրկեցի։ Եվ այսպես շարունակ։ Թուրք կառավարությունը բնականաբար ոչինչ չէր կասկածում, իսկ հայ երեխաները, պատանիները տեղեկացված էին, որ աշխատություն բառը պետք է հասկանալ ազատություն, և այդպես էլ հասկացվում էր։ Այդ բանաստեղծության գաղափարախոսությունը ռումբի պես պայթեց համայն հայության հոգիներում, բորբոքելով հայրենասիրական և ազատասիրական մղումներ։ Դասագիրքը 2000 օրինակի փոխարեն տպագրվեց ուշադրություն 23000 օրինակով, չլսված մի բան։ Բանաստեղծությունը առանձին Նալբանդյանի նկարով դարձավ թրուցիկ և տարածվեց Պոլիսից Մոսկվա, նոր Նախիջևանից Պետերբուրգ, Փարիզից Թիֆլիս ու Երևան։ Այնպես որ երբ հայկական խորհրդարանը «ազատ անկախ» բառերը վերագրեց իտալացի աղջկա երգը բանաստեղծությանը, հանրությունը տեղեկացված էր, որ այդ ացականների տակ իրականում թաքնված են այլ ացականներ, թշվառ անտեր, և այդ հիմնը նույնպես կարող է դանդաղ աննկատ գործող ռումբի ազդեցություն ունենալ մեր վրա, քնեցնելով հազիվ արթնացած ինքնագիտակցությունը։ Նալբանդյանը երբեք հավանության չէր արժանացնի այս կամայական և վատ մտածված քայլը։ Նա երազում էր միացյալ, անկախ, ազատ, բարգավաճ Հայաստան տեսնելու մասին։ Պոլիսում անգամ գաղտնի կազմակերպություն էր հիմնել երազանքը իրականություն դարձնելու համար։ Նա կարծում էր, որ անիմաստ է ակնկալել սուլթանի բարեհաճությունը հայերի նկատմամբ, և ազատության հասնելու համար միակ ճանապարհը զինված պայքարն է, ոչ միայն խոսքով և գրչով, այլև զենքով և արյունով իր համոզմունքներ։ Ինչ վերաբերում է Արևելահայաստանի ազատությանը, ապա դա ըստ Նալբանդյանի պետք է տեղի ունենար Ռուսաստանում ճորտատիրական կարգերի դեմ մղվող պայքարի համատեքստում։ Այս ամենը նա տեսնում էր երևակայության մեջ, դա նրան ոգևորում էր։ Իսկ այն, ինչ տեսավ իրականում, առաջին անգամ լինելով Հայաստանում, նրան հուզեց մինչև հոգու խորքը։ 1860 թվականի ամռան վերջին Միքայելը եկավ Էջմիածին, վեհապարի օրհնությունը ստանալու մի շատ կարևոր գործ հանձնարնելուց առաջ։ Բանն այն է, որ Կալկաթայից Մասեհ Բաբաջանյան անունով մի պատվարժան մարդ նոր Նախիջևանին մի կլորիկ գումար էր կտակել։ Նալբանդյանը պետք է մեկներ Հնդկաստան այդ գումարը բերելու համար, մեկնելուց առաջ պիտի հանդիպեր հայրապետին, ահա և իր պատմական հայրենիքում էր։ Այստեղ նա հասկացավ, որ իր մեջ բռնկվող կրակը, ավյունը, պայքարելու ջիղը այս բսկտված ուժասպառ երկրից է սկիզբ առնում, իր ուժը այս արդեն անուժ հողից է։ Նա երբևէ չէր եղել այստեղ։ Մինչ այս նրան թվում էր, թե իր ոգին ազատասիրությամբ էր վարակվել եվրոպական կամ ռուսական հեղափոխական շարժումներից,
Արարատյան դաշտում լրանը դեմ դիմաց կանգնած նրա մարմնով էլեկտրական լարում անցավ։ Նա գլխի ընկավ, թե որտեղից է ծնվել իր բողոքը։ Օշականում Մաշտոցի գերեզմանի մոտ նա իր համար վերջնականապես ապացուցված համարեց, թե ով էր իր պայքարի հոգևոր առաջնորդը։ Նա ժառանգաբար տարագիր այս մարդը, ում նախնիները չգիտես որտեղից հայտնվել էին Ղրիմում, այնտեղից էլ Եկատերինա II-ի քմահաճիկով տեղափոխվել էին Դոնի ափերը, ով ապրում էր Մոսկվայում, ուներ բազմաթիվ հայ ընկերներ Փարիզում, Լոնդոնում, Պետերբուրգում, Թիֆլիզում, Պոլիսում, Վիեննայում եւ ոչ մեկը Հայաստանում, իր համար շատ կարևոր բացահայտում արեց. Ամեն բան սուտ է եւ անիմաստ։ Աշխարի բոլոր ծայրերում ինքնության պահպանման համար հայերի թափած ջանքերը վաղ թե ուշ տապալվելու են։ Միակ տեղը, որտեղից նորից կարող է վերածնունդ սկսվել, պատմական հայրենիքն է։ Եվ Նալբանդյանը որոշեց աշխարհով մեկ սփռված հայերին ծանոթացնել իրենց այդ պատմական հայրենիքի հետ, որպես առաջին քայլ ծրագրեց Հայաստանի քարտեզի հրատարակումը, չմասնատված Հայաստանի քարտեզի։ Այս գաղափարով ոգեշնչված նա մեկնեց երկարատև և հոգնեցնող ուղևորության դեպի Հնդկաստան։ Այս երկիրը Անգլիայի գաղութն էր և բոլոր պետական ատյաններում գրագրություն և բանավոր հաղորդակցությունը կատարվում էր անգլերենով, քանի որ կտակի հետ կապված հարցերով նա պետք է առնչություն ունենար դատական մարմինների հետ, ուսումնախապես հրաշալի անգլերեն էր սովորել։ Նալբանդյանը այդպիսի ազգային գործիչ էր։ Կալկաթայում նա ավարտեց իր առաքելությունը, վերադարձավ Ռուսաստան իր հետ բերելով ոչ միայն նոր Նախիջևանի համար կտակված գումարը, այլև չգիտես ինչու մի ռնգ եղջյուր, Մոսկվայի կենդանաբանական այգուն իբրև նվեր։ Հնդկաստանում խառը ֆինանսական գործերի մեջ նա ժամանակ չուներ մտածելու Մարիա Պանովայի մասին, այնպես որ երբ հասավ Լոնդոն և իրեն լուր տվեցին, թե իր ընկերուհին քաղաքացիական ամուսնությամբ կապվել է Մոսկվայի գեներալ նահանգապետի աշխատակազմի անդամ Ֆյոդոր Ռուդնևի հետ, ովի դեպ նաև եթե ոչ իր ընկերը, ապա գոնե ծանոթն էր, շատ չզարմացավ, բայց մի բան կատարվեց հետը։ Այսինքն գիտակցությունը լիովին ընդունելի գտավ կատարվածը, բայց ահա սիրտը նեղվեց։ Բայց ինչքան կարող էր Մարիան սպասել իրեն, իսկ գուցե և չէր ներել իրեն Վենետիկյան Սիրավեպի համար։ Համենայն դեպս շնորհավորական երկու նամակ ուղարկեց Լոնդոնից Մոսկվա Մարիայի և Ֆյոդրի անունով, որոնք ցավոք կորսված են։ Բայց այսպիսով չավարտվեց այս սիրահարական պատմությունը։ 1862 թվականի հուլիսին նոր Նախիջևանում Նալբանդյանին ձերբակալում են և ուղարկում Պետրոպավլովյան Բերդ։ Մեկ տարի անց նա լսում է Ֆյոդոր Ռուդնևի մահվան լուրը։ Եղբորը Ղազարին 1863 թվի փետրվարի 14-ին հասցեագրած նամակում գրում է. «Ռուդնևի մահը միանգամայն անկեղծ եմ ասում խորապես վշտացրեց ինձ, հանգիստ խեղճի ոսկորներին»։ Մեկ այլ նամակում գրված 1863 թվի ապրիլի 8-ին կարդում ենք. «Քրիստոսի տոնի առիթով իմ անխախտ հարգանքը և շնորհավորանքը հաղորդես ամենաբարի Մարիա Նիկոլաևնա Պանովային. ես շատ հաճախ եմ մտածում նրա ներկա վիճակի մասին, մանավանդ այն ժամանակվանից, երբ իմացա մեր ընդհանուր բարեկամ սիրելի Ֆյոդոր Մաքսիմովիչի տխուր մահվան մասին»։ Այսպիսով այժմ նա նույնպես մենակ է ազատության մեջ, ինչպես ես մենակ եմ կալանքի մեջ։ Մարիայի մասին վերջին անգամ եղբորը Նալբանդյանը կգրի 1863 թվի հունիսի 6-ին։ «Խնդրում եմ հաղորդիր անձամբ Մարիա Նիկոլաևնա Պանովային իմ ջերմաջերմ պատասխանը նրա ջերմ բարևին. սրտանց շնորհակալ եմ, որ նա մտերմորեն հիշում է այն բարեկամին, որն իր հերթին ոչ մի րոպե չի մոռացել նրան, չի կորցրել կրկին տեսնելու հույսը ու մոռանալով անցյալի դառնությունները հիշել հինորերը»։ «Ես շատ կցանկանայի իմանալ նրա վիճակը. այժմ նա միանգամայն մենակ է, առողջ է գետ, հենց որ նամակը ստանաս, գնա նրա մոտ և հաղորդիր իմ բարևը, տեղեկացիր նրա կացության մասին և կարգին ու մանրամասն գրիր ինձ»։ Նալբանդյանը երբեք այսքան նուրբ և զգացմունքային չէր եղել։ Ենթադրում եմ, որ անգամ իր սիրահարությունների ժամանակ
նա եղած պետք է լիներ հախուրն, ակտիվ, բայց ոչ երբեք սենտիմենտալ։ Հիմա նա փափկել էր, բանտներ նրան փոխել, թե տարիքը, չգիտեմ, ուց է երկուսն էլ։ Նա այստեղ ժամանակ ուներ կողքից նայելու իր շատ մասնավոր կյանքին, և երբ նայեց, տեսավ, որ այն դատարկ է։ Դատարկ է իր իսկ մեղավորությամբ, որովհետև այն լսնելու ժամանակ չէր ունեցել, թե դատարկ է նախախնամությամբ, որովհետև նա ծնվել էր պատմության համար։ Ռուդնևի մահը թարմացրեց Մարիայի մասին իր հիշողությունը, այնպես որ Սառը բանդախցում նա ոչ միայն ահռելի քանակությամբ գիտական աշխատություններ գրեց, գրաքննադատական, լեզվաբանական, պատմագիտական, սովորեց հունարեն և եբրայերեն, որպիսի աստվածաշնչի հայերեն տարբերակը համեմատի բնագրի հետ և այլն և այլն, այլև երևակայեց իր և Մարիայի կապի վերահաստատումը։ Բայց Պետերբուրգի խոնավ կլիման վերջնականապես քայքայել էր նրա առողջությունը։ Պրոֆեսոր Բոտկինը պնդեց, որ կալանավորն Ալբանդյանին տեղափոխեն հարավ։ Իր ընկերոջ Անանյա Սուլթանշահի երաշխավորությամբ նրան ազատեցին Բերթից և տեղափոխեցին Սարատովի մարզի Կամիշին քաղաք առողջարան։ Այստեղ էլ 1866-ի մարտի 31-ին 37 տարեկան հասակում մահացավ։ Իր կամքով թաղվեց ծննդավայրում, եղբայրները շոգենավով դին տեղափոխեցին Նախիջևան։ Սուրբ լուսավորչի մայր տաճարում տեղի ունեցավ հոգեհանգստյան արարողությունը, որից հետո ժողովուրդը ձեռքերի վրա Ալբանդյանի դագաղը հասցրեց քաղաքից 7 վերստ հեռու գտնվող Սուրբ Խաչի գեղեցի և Բաքու հուղարկավորեց։ Իր ձերբակալությունից հետո նրա հայրը խելագարվել էր, նա չէր դիմացել անգին որդու բանտարկությանը, 10 երեխա ուներ, բայց Միքայելը ուրիշ էր, որդուց 1 տարի առաջ նա մահացավ։ Հորից հետո խելագարվել էր նաև Մարիանը, մայրը, նա ներկա էր եղել Միքայելի թաղման արարողությանը, բայց չէր հասկացել, թե ինչ է կատարվում, և անընդհատ հարցրել էր ընտանիքի անդամներին, ասի ինչու կուլակ։ Այսպես պատմում էր Միքայելի քույրը Գայանեն։ Մահից տարիներ անց, վտանգելով իրենց կյանքը, հայ երիտասարդները ձեռքից ձեռք էին փոխանցում Միքայելն Ալբանդյանի լուսանկարը։ Լուսանկարի վրա գրված էր հայրենիքի փրկիչ։